Наблюдаем. И я вам хочу сказать, что снят... Քինգբոքսինգը մարտարվեստ և կոնտակտային սպորտ է, որը համատեղում է բռնցքամարտի ձեռքի հարվածները և տարբեր մարտարվեստներից, օրինակ՝ կարատե, թեքվոնդո և այլ սպորտաձևերից վերցված ոտքի հարվածների տեխնիկա։ Հուլիսի 24-ից 28-ը տեղի ունեցավ աշխարհի գավաթ քիքբոքսինգի մրցույթ Մոլդավիայի Հանրապետությունում։ Մասնակցում էին 28 պետություններից։ Ախալքալաքի սպորտսմենների թիմայինը 11-ն էին, որոնք վերադարձել են հաղթանակով։ Ունեցանք լավ չեմպիոններ, ունեցանք։ Общий թիմային մենք 11 հոգի էինք, 11-ից 8-ը ունեցանք առաջի տեղ, ու երրորդ տեղը, որից որ առաջի տեղը մեր Ախալքալաքից գրավեց պրոֆեսիոնալ մենամարտ մասնակցելով Սարգիս Տոմականյանը, շատ ուժեղ մենամարտ էր, Վարազիկ Հակոբյանը առաջի տեղ ունեցավ սիրողական մենամարտի մեջ, Սերժ Սարգսյանը առաջի տեղ սիրողական մենամարտների մեջ և առաջի տեղ ունեցանք Մարաբյան Անդրանիկը, առաջի տեղ ունեցանք սիրողական մենամարտներու մեջ։ Իսկ մյուսները այն Բոգդանովկու ռայոնից էին, փոքր Մենց Առաքյալ գյուղից էին։ Դե հուսով եմ, որ տղաքը ավելի լավ պարապմունքները ավելի լավ հեմի սբորերու մեջ են, մեկ ալ ամսեն սբոր ունենք Թբիլիսիում, մի 10 օրով, հետո աշխարհի առաջնությունը կելլիկ եմ։ Հուսով եմ, որ այնտեղ տղաքը բանսար կենան նույնպես մենց ռեզուլտատներ կունենան ու ավելի լավ բոյեր կենան, ով որ եկել էր մեջներս հաղթել էր, այդ տղաքն կունենան ռեզուլտատներ։ Ես կուզեմ նույնպես շնորհակալություն հայտնել մեր քաղաքապետարանին, այս տղաքն որ այսքան լավ ռեզուլտատներ ունին, Եվրոպաները կմասնակցեն, Ալիք սա քաղաքապետի շնորհիվ մեր քաղաքապետարանին ու կուզեմ նույնպես շնորհակալություն հայտնել մեր ծնողներուն, որ տղոսը поддержка իրան կարողացան տղաքը մասնակցել Եվրոպա։ Ու նույնպես կուզեմ շնորհակալություն հայտնել մեր մարզա համալիրին տնօրենին։ Հուսով եմ, որ ընթացքում ավելի լավ սպորտը կզարգացնենք, գյուղերը կգնան, խումբեր բանանք, ավելի տղաքը կշատանան, այս տղաքը տեսնելով, որ տղաքը ունին մոտիվացիա ունին, առաջի տեղեր ունին, երկրորդ տեղեր ունին, տղաքը Եվրոպաներ կերտան, ռեզուլտատներ կունենան, հուսով եմ, որ գնա տղաքը ավելի շատանան, ավելի սպորտը ավելի շատ զարգացնենք, ավելի շատ դասերին կտրենք, տղոցը բերենք սպորտզալ ու ավելի լավ ռեզուլտատներ կտանք ու շատ սպորտսմեններու մեջ են, շատ, այսինքն քանակի մեջ են, կունենանք լավ, ավելի լավ սպորտսմեններ։ Ինչպես գիտեք, հունիսի 24-ից 28-ը Մոլդովիայում կայացավ քիքբոքսինգի միջազգային մրցաշար, այդտեղ կար նաև պրոֆեսիոնալ մենամարտեր, որտեղ մասնակցեցին մեր մարզահամալիրի սաները և բարձր արդյունքներով վերադարձան։ Այդ շնորհիվ ուզում եմ շնորհավորել մեր մարզիկներին, մարզիչին Սերգեյ Տոնականյանին, նաև ծնողներին, որոնք իրենց երեխաներին ոչ մի բան չխնայելով բերում են պարապմունքները, մարզվում են և բարձր արդյունքներ են ցույց տալիս։ Մասնակցել եմ Մոլդովայի մայրաքաղաք Քիշինևում կայացած աշխարհի առաջնությանը և այդ մրցաշարում ես անցկացրել եմ պրոֆեսիոնալ մենամարտ, կռվել եմ 18 և 18 տարեկանից վեր տարիքայինի մեջ, 62.5 մինուս քաշային կարգում, մասնակցել եմ Գալլա կազմակերպության պրոֆեսիոնալ մենամարտին և հաղթելով այդ մրցաշարը դարձել եմ Գալլայի պրոֆեսիոնալ չեմպիոնի կոչմանն եմ արժանացել։ Իմ հակառակորդը մոլդովիացի էր, ներկայացնում էր Մոլդովիան, որը նույնպես շատ փորձառու մարզիկ էր։ Կուզեմ շնորհակալություն հայտնել ես նրանց, որոնք որ մեզ օգնել են, ում շնորհիվ մենք այնտեղ գնացել հասել ենք, կռվել եկել ենք, հաղթել ենք։ Կուզեմ շնորհակալություն նաև հայտնեմ իմ կինգբոքսից տրեներներս։ Մարզվում եմ 11 տարի, մասնակցել եմ Եվրոպայի աշխարհի բաց առաջնությանը և գրավել եմ առաջին օժանականը։ Ես ունեի երեք հակառակորդ, երեքն էլ տարբեր ազգերի են՝ մոլդովացի, իսպանացի և ռումինացի, երեքին էլ հաղթել եմ։ Ես մենամարտում էի 69 կիլոգրամ քաշային կարգում և իմ քաշային կարգում դարձա աշխարհի չեմպիոն։ Ես շնորհակալ եմ իմ մարզչից, մեր քննության աշխատանքների արդյունքում ես գրավեցի առաջին օժանականը։ Մասնակցել եմ հունիսի 24-ից մինչև 27-ը կայանալիք աշխարհի բաց առաջնությանը Մոլդովայում եւ դարձել եմ աշխարհի չեմպիոն։ Ես շատ շնորհակալ եմ իմ մարզչից Սերգեյ Տոնականյանից, որ նա մեզ որ նա ջանք ու եռանդ չի խնդրում, որպեսզի մենք այսպիսի արդյունքների հասնենք։ Ես նաև եղել եմ այս մրցումից բացի շատ մրցույթների Վրաստանում, Հայաստանում եւ նաև Թուրքիայում եւ դարձել եմ հաղթող։ Մարզվում եմ 6 տարի, մասնակցել եմ աշխարհի բաց առաջնությանը, զբաղեցրել եմ առաջին հորիզոնականը։ Ես շատ շնորհակալ եմ իմ մարզիչից Սերգեյ Տոնականյանից, որ ջանք ու եռանդ չի խնայում մեզ մարզելու համար։ Նաև շատ շնորհակալ եմ մեր հովանավորներից։ Ես առաջի բոյս նոկաուտ եմ ելել, երկրորդ բոյս աճոկներով եմ հաղթել ու զբաղեցրել եմ առաջին հորիզոնականը։